Եկել են եւ հասարակության առաջ կանգնել են, այո, այդ գաղափարը, Արցախը Հայաստան է եւ վերջ գաղափարը, բոլորին ներարկել են, ներարկել են մանկապարտեզից սկսած մինչեւ ուրեմն գիտակից մարդիկ։ Եւ հիմա էլ մենք իհարկե բարձրաձայն խոսում ենք իրականության մասին, մենք այդ ճառերից այն կողմ ենք անցել, հա, մենք իրականությունը ցավոտ է, բայց պետք է խոսել իրականության մասին։ Խոսում ենք, բայց էլի հակադրության հանդիպում ենք։ Այսինքն մարդիկ էլի այդ իրենց տարիներով ստացածը, այդ ինֆորմացիան, այդ կենացները նստվածք ա տվել։ Այսօր դժվար է մարդկանց անգամ հիմա այսօր պոպուլյար չի ընդունել իրականությունը։ Իրենք չեն ընդունում իրական Հայաստանի գաղափարախոսությունը, որովհետև երես չունեն կանգնեն ասեն, հա ճիշտ են ասում էս մարդիկ։ Հայաստանը 29743 քառակուսի կիլոմետր տարածքով երկիր է եւ վերջ։ Իրենք չեն կարողանում սա կանգնեն հայտարարեն, որովհետև դրանից առաջ արել են բազմաթիվ այլ հայտարարություններ, ավելի մեծ Հայաստանի, Արցախի Հայաստան լինելու հետ կապված, մեր մնացած հարևաններից տարածքային պահանջների հետ կապված հայտարարություններ են արել։ Ինչու է այսօր տենց հակազդեցության առաջանում Արարատի հետ կապված խոսակցությունը։ Ով չգիտի, կարող է մեկը կանգնել ասել ոչ, Հայաստանը, Արարատ լեռը Հայաստանում է։ Չեն կարող նման բան ասել։